Որոնք էին ձեր մտահոգությունները, ինչ սպասելիքներ ունեք պատգամավորների հետ հանդիպումից? Դե բարձ է, եթե մենք վերադարձ դեպի քաշաթաղ-հասարակական կազմակերպություն ունենք, մենք ներկայացնում ենք մեր շրջանի բնակիչների խնդիրները, որոնք բազմազան են ու սկսած կրթական ծրագրերից և վերջացրած սոցիալ-տնտեսական ծրագրերից, բարձրացրեցինք հարցեր, որ կուզենայինք հնչեր ազգային ժողովում, նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, և ներկայացրեցինք ծրագրեր մեր անելիքների համար, կապված մեր անելիքների հետ, և ակնկալում ենք նաև ինչ-որ լուծում, այդ ստարնալ ծրագրերի լուծում։ Դուք էլ եք բնակիչ քաշաթաղի։ Այո, քաշաթաղի բնակիչ։ Ինչ եք թողել այնտեղ, ինչ տնտեսություն, շինություն։ Շինություն և նյութական և բարոյական շատ-շատ բան ենք թողել, ասենք անձամբ ես 1997 թվականին եմ տեղափոխվել քաշաթաղ և պատկերացրեք, որ այնքան ենք կապված եղել այդ հողի հետ, այդ ջրի հետ, որ թողել ենք նախ մի ամբողջ կյանք, հետո արդեն և տուն, և շինություն, և երիտասարդություն, ամեն ինչ թողել ենք այնտեղ։ Քանիսին եք դուք թողել ամեն ինչ և տեղափոխվել, և մեկ էլ մոտավոր քանի ընտանիքի կամ անձի մասին է խոսքը, հա, որ տեղահանվել եք քաշաթաղի։ Ուրեմն քաշաթաղի շրջանը ընդհանուր առմամբ ունեցել է մոտ 8000 բնակչություն, հա, 8-10 000 բնակչություն եղել է Արցախի ամենամեծ տարածքով, ամենամեծ շրջանն է եղել, և ինչ հարց ասացի։ Ամսի քանիսին եք դուք դուրս եկել։ Ամսի քանիսին եմ դուրս եկել, անձամբ ես դուրս եմ եկել հոկտեմբերի կեսերին, իսկ ամուսինս եղբայրս մնացել են այնտեղ, իրանք շատ ավելի ուշ են եկել։ Պետական ինչ-որ աջակցություն եղել է, փոխհատուցում, գումարի տեսքով, կամ խոստումներ, որ Հայաստան ինչ-որ մի մարզում կամ Արցախ ինչ-որ տարածքում ձեզ շինություն կտան, ապրելու պայմաններ կտրամադրեն։ Ճիշտն ասած, Արցախ հրավիրում են մարդկանց, որ իրանք վերադառնան Արցախ, բայց քաշաթաղցիների համար մի քիչ այլ խնդիր է, որովհետև քաշաթաղը ինքը կազմված է եղել և բնակիցված է եղել Հայաստանից գնացած վերաբնակիչներից, և փաստացի մարդիկ վերադարձել են իրենց արմատներին։ Հիմա նորից ցանկացողներ կան վերադառնալու Արցախ, կան ընտանիքներ, որ վերադառնում են, բայց դա մասայական բնույթ չի կրում իհարկե։ Հայաստանում որտեղ է, այսինքն բնակչության մասը որտեղ են։ Ամբողջ Հայաստանով մեկ սփռված են, որովհետև շատ մեծ զանգված ունեցել ենք երկրաշարժի գոտուց, լենինականցիներ, գյումրեցիներ, գիրովականցիներ, շատ մեծ զանգված ունեցել ենք հոկտեմբերյանից, շատ մեծ զանգված ունեցել ենք Աբովյանից, Գորիսյան, այսինքն քանի որ ինքը շրջանը եղել է վերաբնակեցված և վերաբնակեցրել են Հայաստանի այլ շրջաններից, հա, դրա համար հիմա բոլորը սփռված են Հայաստանով մեկ, և կոնկրետ ասել, որ հենց այս շրջանն է գնացել Արցախ կամ այն շրջանը, սխալ է ամբողջ Հայաստանն։ Տեսեք, օրինակ ես գիտեմ մի ընտանիք, որ բնակվում է Վարդանիսի տաճար շրջանի գյուղերից մեկում, և այդ ընտանիքի նկուղային հարկում, և ենթադրում եմ, որ ձեր քաշաթաղցիների մեջ շատ են այդպիսի ընտանիքները, որ բարդ պայմաններում են ապրում, հա, տարական պայմանները բավարար չեն և այլն։ Հիմա պետությունը ձեզ ինչ է առաջարկում և ինչ պայմաններում եք դուք մնում, ինչքան էլ որ Հայաստանից են գնացել քաշաթաղ, ամեն դեպքում դուք տեղահանված եք և չունեք բնակարան, ապրելու պայմաններ։ Ուրեմն այս պահին մի քանի օր առաջ եղել է Արցախի նախագահի հետ հանդիպում, որի ժամանակ քննարկվել է նաև փոխհատուցել բնակիչներին, ոչ միայն քաշաթաղցիներին, իսկ Արցախից վեր տեղահանված բնակիչներին ինչ-որ գումարային վերահատուցման մասին է խոսքը գնացել, թե ինչպես դա կլինի, ինչ գումարային չափով, մենք դեռ չգիտենք, բայց խոսակցություններ կան, օգնություն, միանվակ օգնություններ են տրամադրվել, դա 300 000-ական դրամերը, այն
շրջանների բնակիչների համար, որոնք մնացել են Ադրբեջանի վերահսկողության տակ, եւ 250,000-ական դրամ Դաբերձոր, Աղավնոր, Ներքին Սուրս եւ Քարեգա համայնքների համար են տրամադրել, որի կարգավիճակը միջև օրս պարզ չէ եւ հստակ չէ։ Նաև 30,000-ականները, հա, 68, ինչ-որ տարբեր սոցիալական ծրագրեր, որ մշակվել են, և բոլորս էլ գիտենք, նաև Հայաստանի կառավարության կողմից, բոլոր այդ ծրագրերից մարդիկ օգտվում են, իհարկե, կան ինչ-որ մարդիկ, որ դեռ չեն օգտվել, բայց դա չի նշանակում, որ չեն օգտվելու, այսինքն, կիչ-կիչ հերթով մարդկանց տալիս են այդ գումարները։